Պատմամշակութային հրաշալիք, որի հրճակը վաղուց հատել է Ֆրանսիայի սահմանները, կառույց, որն այնքան ճանաչելի է, որքան Թաջ Մահալը, Քեոպսի բուրգը, Բիգ Բենը կամ Պիզայի աշտարակը։ Ազնվական շքեղությամբ ու նրբագեղությամբ տպավորող ազգային հուշարձան, որի հոյակերպ պատերի ներքո ամփոփված են ոչ միայն ֆրանսիական պատմության փառահեղ էջերը, այլև համաշխարհային արվեստի անգնահատելի գանձերը. Մոնալիզայի, Միրոսյան Վեներայի, Նիկե Սամոթրակեցու և այլ գլուխ գործոցների փառահեղ հանգրվանը, ազուգական Լուվր։ Պաշտպանական ամրոցից մինչև վեհաշուկ դղյակ, արքաների նստավայրից մինչև արվեստի խոշորագույն թանգարանն աշխարում։ Այնպիսին, ինչպիսին տեսնում եք հիմա Լուվրը, կառուցվել է երկար ու ձիգ հարյուրամյակների ընթացքում։ Ուստի և անկարելի այն տարանջատել սպիտակ քաղաքի ռոմանտիկ Փարիզի պատմությունից։ Լուվր կոչվել է այն վայրի անունով, որտեղ էլ հենց գտնվում է պալատական համալիրը, իսկ թե ինչ է նշանակում, կան տարբեր վարկածներ՝ գայլերի անտառ, պահակային աշտարակ, ամրոց։ Փարիզի կենտրոնում, առաջին շրջանում, Սենգետի աչափին տեղակայված հռչակավոր Լուվրի պատմությունը սկիզբ է առնում դեռևս 1190 թվականին, երբ Ֆիլիպ II Օգոստոս արքայի հրամանով սկսվում է գլխավոր աշտարակի կառուցումը։ 20 տարի ձգվող ամրոցի պատի շինարարությունը, ապա և պաշտպանական նպատակներով Լուվր ամրոցը Սենգետի ափին։ Աշտարակներով շրջապատված բավականին անարիք շինություն իր ժամանակի համար, հետագայում այստեղ են տեղակայվում արքայական գանձարանը Բանտը և զինանոցը։ Փարիզի ընդարձակմանը զուգահեռ Լուվրը հայտնվում է քաղաքի կենտրոնական հատվածում և աստիճանաբար կորցնում իր պաշտպանական նշանակությունը։ Արդեն 15-րդ դարում Կարլոս 5-րդ իմաստունը սիտե կղզուց Լուվրը տեղափոխում արքայական նստավայրը, ամրոցը վերածելով արքայանիստ պալատի։ Ընդարձակման ու բարեկարգման աշխատանքների արդյունքում կառուցվում են պատուհաններ, շքամուտք, աստիճաններ, գմբետներ և բնակելի մասնաշենք։ Այնուամենայնիվ Կարլոս 5-րդին հաջորդող ֆրանսիական արքաները նախընտրում են հաստատվել Լուարայի հովտի ամրոցներում։ Լուվրի պալատը նոր լույսի ներքո է փառավորվում միայն Ֆրանցիսկ առաջինի օրոք, որը 1546-ին որոշում է Լուվրը դարձնել իր արքայական նստավայրը Փարիզում։ Սկսվում են բարենորոգման և նաև քանդման աշխատանքները։ Լուվրը պետք է վերածվեր արքայավայել շքեղագույն պալատի, այն էլ ֆրանսիական վերածննդի շնչով, իսկ այդ պատասխանատու գործը հանձն են առնում ճարտարապետ Պիեր Լեսկոն և քանդակագործ Ժան Գուժոն։ Աշխատանքները շարունակվում են արդեն Ֆրանցիսկ առաջինի որդու Հենրիխ II-ի, ապա Կարլոս 9-րդի օրոք, իսկ Լեսկոյի թևը արևմտյանը, քանդակային ձևավորման բարդության ու նրբագեղության շնորհիվ առ այսօր համարվում է ֆրանսիական վերածննդի գլուխգործոցներից մեկը։ Հենրիխ 4-ը, որ գահ բարձրացավ 1589-ին, մտահղացավ և սկսեց իրագործել իր մեծ նախագիծը, այն էր ընդարձակել ներքին բակը, հեռացնել միջնադարյան ամրոցի մնացորդները և մեծ սրահի միջոցով Լուվրին միացնել Եկատերինա Մեդիչիի Թյուիլրի պալատը, որը հետագայում պիտի ավերվեր և այդպես էլ չվերականգներ, որպես միապետության տխրահռչակ խորհրդանիշ Փարիզի սրտում։ Ինչև է, արքայի որոշմամբ Լուվրը պիտի դառնար լավագույն վարպետների և արհեստավորների աշխատատեղի։ 1607 թվականին թագավորի հրամանով ընդլայնված շինության ներսում հարմարավետորեն կարող էին տեղավորվել ոչ միայն ոսկերիչները, նկարիչներն ու քանդակագործները, այլև սառազենք, գործիքներ, օծանելիք, ցայտաղբյուրների խողովակներ, գորգեր արտադրող վարպետները։ Գլխավոր առավելությունն էլ այն էր, որ Լուվրում ապրողները գտնվում էին թագավորի հովանավորության ներքո, կարող էին ունենալ աշակերտներ, արտադրել և իրացնել իրենց աշխատանքներն ու ապրանքները։ Այս ամենը իհարկե բարկացնում էր մյուս արտադրական ցեխերի վարպետներին։ Որոշ
Ռուշտավյալների համաձայն Լյուդովիկոս 13-րդի եւ Արևարքա Լյուդովիկոս 14-րդի օրոք պալատը ընդարձակվել է 4 անգամ։ Լյուդովիկոս 13-րդի օրոք արդեն Լուվրը վերածվել էր ընդարձակ մանուֆակտուրայի, որտեղ արտադրվում էին ձեռագործ շքեղ աշխատանքներ ու արժեքավոր ապրանքներ։ Լուվրի ճարտարապետական դիմագիծը նույնպես փոփոխության ենթարկվեց։ Լյուդովիկոս 14-րդի օրոք իրագործված նախագծում իր հսկայական ներդրումն ունեցավ Կլոդ Պերոն, ճարտարապետ, որը ոչ միայն հեղինակեց Լուվրի գլխավոր արևելյան սյունազարդ ճակատը, այլև ըստ էության ստանձնեց ինժեներատեխնիկական խնդիրների լուծումը։ Շինարարական աշխատանքները շարունակվում են մինչև 1680 թվականը։ Արևարքան, որի օրոք Լուվրում արդեն արտադրում էին բրոնզե ու փայտե կահույք, ինտերիերի աքսեսուարներ, որպես արքայական նստավայր նախընտրում է Վերսալյան պալատը։ Ուստի դադարում են Լուվրի շինարարական աշխատանքները։ Այն կրկին արքայանիստ պալատ է դառնում Նապոլեոն առաջինի օրոք, որը ճարտարապետներ Պերսիեի եւ Ֆոնտենի հետ ավելացնում է պալատի հյուսիսային թևը Ռիվոլի փողոցում։ Այս հատվածում աշխատանքները շարունակվում են նաեւ Նապոլեոն 3-րդի օրոք։ Լուվրը թանգարանի վերածելու մասին մտածել էր դերևս Լյուդովիկոս 13-րդը, սակայն դա իրականություն դարձավ այն ժամանակ, երբ ֆրանսիական հեղափոխությունն արդեն իսկ կազմականդել էր 5 արքերն ու միապետականության հիմքերը։ 1793 թվական օգոստոսի 10-ը Լուվրի դռները հանրության առջև բացվեցին որպես թանգարան, ցուսադրվեց 537 կտավ եւ արվեստի 184 նմուշ։ Լուվրում, որը շուտով հայտնի դարձավ որպես Նապոլեոնի թանգարան, հաշվում էր 2500 կտավ, այդ թվում եւ Ֆրանցիսկ առաջինի եւ Լյուդովիկոս 13-րդի բացառիկ հավաքածուները։ Նապոլեոնի օրոք Լուվրում անընդմեջ աճում էր արվեստի գործերի թիվը, հենց այս շրջանում է թանգարանը համալրվում Եգիպտոսից եւ Մերձավոր Արևելքից որպես ավար բերված գտածոներով։ Լուվրի խորհրդանիշն ու գլխավոր մուտքը ապակե բուրգն է Նապոլեոնի հրապարակում։ Այն կառուցվեց Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Միտերանի առաջարկով ֆրանսիական մեծ հեղափոխության 200-ամյակին ընդառաջ։ Քեոպսի բուրգի նմանությամբ կառուցված ապակե բուրգը, որը բաղկացած է 603 ապակյա շեղանկյուններից եւ 70 եռանկյունաձև բեկորներից, ունի 21.65 մետր բարձրություն։ Բուրգի հանդիսավոր բացումը, որպես Լուվրի գլխավոր մուտք եւ խորհրդանիշ, կայացավ 1989-ի ապրիլի 1-ին։ Մեծ բուրգի կողքին կան եւս 3 փոքր բուրգեր եւ գեղեցիկ շատրվաններ։ Կան հաշվարկներ, որոնք թույլ են տալիս եզրահանգել Լուվրի ցուցանմուշներին մանրամասնորեն ծանոթանալու եւ արվեստի յուրաքանչյուր նմուշին առնվազն 30 վայրկյան հատկացնելու դեպքում կապահանջվի 100 օր։ Աշխարհում խոշորագույնը համարվող Գեղարվեստի թանգարանում հաշվում է ավելի քան 380,000 ցուցանմուշ, իսկ մշտական ցուցադրությունն ընդգրկում է շուրջ 35,000 նմուշ, որոնք ներկայացված են ավելի քան 70,000 քառակուսի մետր մակերեսում տեղաբաշխված սրահներում։ Լուվրում հատկապես դիտարժան են Նապոլեոն 3-րդի երբեմնի շքեղ առանձնասենյակները, որոնք հիմնականում բաց են այցելությունների համար։ Լուվրը վայելում է մոլորակի ամենաայցելվող թանգարանի տիտղոսը։ Տարեկան այցելությունների թիվը գերազանցել է անգամ 10 միլիոնը։ Չէ՞ որ միայն ու միայն այստեղ կարելի է սեփական աչքերով տեսնել Մոնալիզայի առեղծվածային ժպիտը, հիանալ Աֆրոդիտեի մարմարե քանդակով, հայտնի որպես Միրոսյան Վեներա, զարմանալ անտիկ աշխարհի բացառիկ գտածոներով եւ հուզվել զգայացումս գլուխգործոցների առջև։ Ի վերջո, սա Լուվրն է, ֆրանսիացիների պարծանքն ու համամարտկային ժառանգության գանձարանը։
Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։